Բանը հարաբյուջեի սկսենք, բավարարում է այն թիվը, որ հատկացրել է 2019-ին, թե կուզեիք, որ ավելի շատ լիներ։ Մեր պահանջարկը շատ ավելին է, շատ ավելին է, բնականաբար գումարները քիչ են, պետք է կարողանանք այնպես վերաբաշխենք, որ Հայաստանի Հանրապետության բյուջեն ոչ թե շարունակի նվազել, այլ ճիշտ հակառակը շարունակի աճել և մենք ստիպած չլինենք պարտք վերցնել։ Դա հենց կառավարության քաղաքականությամբ է պայմանված, բնականաբար առանձին վերցրած նախարությունները ինքնաբավ չեն, առանձին չեն և այսպես ասած չպիտի յուրաքանչյուրը վերմակը քաշի իր վրա։ Կառավարությունը ամբողջությամբ ազգային ժողովը պետք է որոշեն, թե ինչի վրա պետք է ծախսերը կատարեն, որ ինչ արդեն ասացի, ոչ թե բյուջեն պակասի, այլ գնալով ավելանա։ Ավելացել թե պակասել։ Արտադրության նախարարության բյուջեն ընդհանուր առմամբ մնացել է գրեթե նույնը առանձնապահությունների։ Ներսում վերաբաշխումներ են կատարվել, պայմանաստանը տարբեր հանգամանքներով, կարելի ասել շատ քիչ քանակով պակասելը արբիտրաժային դատարանում վճարվելի գումարների չափով։ Եվ այդ գումարները կվճարվեն կառավարության պահուստային ֆոնդից։ Շատ լավ, մի հարց համաներման հետ կապված, շատ են գրում, խոսում, որ համաներումից հետո հնարավոր է հանցավորության մակարդակը բարձրանա, դուք այդպիսի մտավախություն չունեք։ Այդպիսի վերլուծություններ, ստատիստիկա, դիտարկումներ եղել են, փորձ կա, որ հանցավորության մակարդակը բարձրանում է, չի բացառվում նաև, որ Հայաստանում բարձրանա հանցավորության մակարդակը, բայց դա պարտադիր պայման չի, կամ այն չափով, ինչ չափով, որ նախկիններում եղել է, պարտադիր չի, որ հենց այդ չափով լինի բարձրացում։ Այստեղ բնականաբար բոլորս անելիք ունենք, որպեսզի դա տեղի չունենա։ Պարոն Զենալյան, քրեակատարողական հիմնարկներում հայտնի է, որ մի քանիսում անմխիթար վիճակ է, որքան գումար է տրամադրվելու, ինչ որ աշխատանք կատարվելու է, որպեսզի վերանորոգման ինչ որ աշխատանքներ լինի։ Այս պայդրությամբ կառավարությունում գտնվում է կառավարության որոշման նախագիծ պահուստային ֆոնդից գումար տրամադրելու վերաբերյալ, միջոցներ ենք հայտարարում վերանորոգումներ անելու նպատակով, գիտեք, առնվազն երկու քրեակատարողական հիմնարկ ենթակայեն փոխարինման, Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկը և Գորիսի քրեակատարողական հիմնարկը, մենք նաև նախատեսել էինք գալիք տարվա ծախսերում նոր քրեակատարողական հիմնարկի միլիարդ է, դա Գորիսի քրեակատարողական հիմնարկը փոխարինելու համար նախատեսված գումարներ, սակայն դեռևս այն ընդգրկված չի, պայմանավորված բյուջետային միջոցների սղությամբ։ Ընթացքում մշտապես վերանորոգման աշխատանքներ կատարվում են տարբեր քրեակատարական հիմնարկներում, եթե մեզ հաջողվի խնայողությունը իրականացնել, վերաբաշխումներ կանենք և իրականացնենք կապիտալ վերանորոգումներ։ Մեզ նաև չափից ավելի շատ անհրաժեշտ է, որպեսզի մենք այդ բրասլետային վերահսկողության մեխանիզմը ներդնենք պրոբացիայում, որպեսզի նաև պակասացնենք պայմանականորեն ասած քրեակատարական հիմնարկների շահառուների թիվը, նախնական կանլենքի տակ գտնվող և այլն։ Դրա համար մեզ անհրաժեշտ կլինի շուրջ $300,000 չափ գումար Հայաստանի Հանրապետությանը, արտադրության նախարարությանը, սրանք իր հետ փոխկապակցված են։ Փորձում ենք հայթայթել այդ միջոցները, այդ թվում նաև դրամաշնորհների և բյուջետային աջակցության խողովակներով։ Բազենալյան, ընտրական, նոր ընտրական օրենց գիրքը, որը կառավարության ծրագրում նշված էր, որ պահերը պետք է արտահերտ ընտրությունները լինեն բարեփոխված ընտրական օրենց գիրքով, սակայն ապահովվեց նոր ընտրական օրենց գիրքի ընդունումը։ Գնահատականներ կան, որ սա օրինակ Արամ Մանուկյանը, նախկին պատգամավոր նախագահ, մեզ հետ դրությամբ ասում էր, որ եթե նոր ընտրական օրենց գիրք չի, ապա հեղափոխությունը ավճարվում է, ապա քաղաքական, այսպեսի գնահատականներ կան, ապա քաղաքական խորհրդան է ձևավորվելու այս ընտրություններում, սպասվող ընտրություններով։ Ձեր գնահատականը, եթե գործող ընտրական օրենց գրքով են գնում, գործում է ռեյտինգային համակարգ, արդյոք ապա քաղաքական խորհրդան է լինելու, վերջո հեղափոխությունից հետո հնարավոր է որակական փոփոխություն անել գործող օրենց գրքի պարագայում։ Կարող է ապա քաղաքական լինել, կարող է ապա քաղաքական չլինել։ Պայմանավորված է, թե քաղաքական ուժերը ինչպես կմասնակցեն, պետությունը ինչպես կկատարի իր պարտականությունները երաշխավորել և ապահովելու համար ընտրական իրավունքը։ Մենք գործող ընտրական օրենսգիրքով 2017 թվականին
գործած ընտրական օրենսգրքով անցկացրել ենք Երևանի ավականի ընտրությունը եւ արդյունքները տեսել ենք։ Ռեյտինգային ընտրություն չէ, բազել այլ, այս ընտրությունները ավական նկատի ունեն վերջին։ Այո, վերջին ավականում։ Բայց դա ասում են, որ պարզ համամասնական էր, այդ օրինակներն են ասում, որ դա ռեյտինգային չէ, այստեղ խնդիրը էլի թաղային հեղինակությունների մրցակցությունն է, ոչ քաղաքական ծրագրերի մրցակցությունը։ Ձեր գնահատականում։ Դեռևս քարոզարշավը չի մեկնարկել եւ վաղ է ուրվագծել արդյունքները։ Կարող է լինել եւ մեկը, եւ մյուսը, բայց մենք ցանկանում ենք բոլորս, որպեսզի լինի այն քաղաքական ընտրություն։ Բնականաբար կառավարությունը, բնականաբար ոստիկանությունը ամեն ինչ անելու են, որպեսզի անօրինականություններ չլինեն։ Եվ զանգվածային լրատվության միջոցներն էլ ապահովելու են, որպեսզի դրանք հնարավորինս լինեն թափանցիկ եւ քաղաքական կամքը ձևավորվի ազատորեն։ Ձայն բերող տեխնատուների միջև ոչ թե ռեյտինգային կապանում կոնկրետ։ Դուք տեսնում եք խնդիր, հա, պան Զենալյան, որ ռեյտինգը կարող է աղճատել հեղափոխությունը։ Ոչ, խնդիր չեմ տեսնում եւ մենք բոլորս պետք է ջանքերս միավորենք, որպեսզի լինի քաղաքական ընտրություն եւ ապագա ազգային ժողովը լինի լեգիտիմ։ Դուք Լուսավոր Հայաստանի ցուցակով մասնակցեք հրաշալի։ Ոչ։ Այսքան դուք չեք լինել։ Լուսավոր Հայաստան։ Լույսի, հանրապետությունը եւ Լուսավոր Հայաստան Դաշինքի։ Լույս Դաշինքի։ Կոնսուլտացիաները շարունակվում են, կորոշենք ինձ ձևաչափում ենք մասնակցել ընտրություններին։ Ինչպե՞ս։ Ես ասացի, որ Լուսավոր Հայաստան կուսակցության ցուցակով չենք մասնակցելու։ Հարցը այդպես էր տվել, ես այդպես պատասխանեցի։ Իսկ ինչպես կմասնակցենք, դրա դետալները շուտով հրապարակային ասեմ։ Պարոն Զենալյան, արդեն նշել են, որ Հանրապետությունը եւ Լուսավոր Հայաստանը միասին մասնակցելու են Լույս Դաշինքով։ Ղեկավարները երկու ուժերի այդպես են նշել։ Այսինքն երկուսով միասին համագործակցված գնալու դեպքում դուք կլինեք ցուցակով։ Միասնական։ Կոնսուլտացիաները շարունակվում են ձևաչափի շուրջ։ Դեռևս վաղ է որևէ բան հայտարարել։ Բան դեռ ամիսներ առաջ հաճախակը բարձրացան ցանցման արդարադրության քննի մասին, հա, որպես տեղեկացնել այս ուղղությամբ ինչ նոր զարգացումներ կան, հա, անհրաժեշտություն համարում ցանցման արդարադրության համակարգի։ Ես եւս մեկ անգամ ուզում եմ հիշեցնել, որ անցումային արդարադատությունը չի ենթադրում արտակարգ դատարանների ստեղծում։ Անցումային արդարադատությունը չի հակասելու Հայաստանի սահմանադրությանը, չի հակասելու Հայաստանի միջազգայինորեն ստանձնած պարտավորություններին, իրավունքի էությանը չի հակասելու։ Դա ոչ թե ուղղված է լինելու պատժելուն, վրեժլուծելուն, այլ ճիշտ հակառակը, սա ուղղված է լինելու հաշտեցմանը։ Նախ պետք է մենք արձանագրենք իրողությունները, գույքագրում կատարենք արդարության եւ դրանից հետո փակենք այդ էջը, որպեսզի շղթան ընդհատվի եւ գնանք առաջ։ Սա կոչված է լինելու ռեաբիլիտացիային վերականգնման եւ դրանից պետք չէ վախենալ։ Կոնկրետ քայլեր։ Դրա համար այդ անցումային արդարադատության ողջ կոնցեպցիան ի կատարածելու համար անհրաժեշտ է կայուն խորհրդարանական մեծամասնություն։ Եվ այդ ուղղությամբ բնականաբար անցկացվում են խորհրդակցություններ, ժողովներ, որին մասնակցում են նաև փորձագետներ, միջազգային փորձագետներ, կատարվում են ուսումնասիրություններ, դեռևս այդ կոնցեպցիան հանրությանը ներկայացնել է վաղաժամ։ Բայց ես ներկայացրեցի հիմնական սկզբունքները, այդ արդարադատության եւ փառատեցի այն բոլոր վախերը, որոնք կան դրա հետ կապված։ Պարոն Զենալյան, նաեւ քննադատություններ հնչեցին, որ գործող իշխանությունն էլ նաեւ Դանիել Յոանեսյանը, որը աշխատում էր, խմբում էր ընտրական օրենսգրքի նախագծի, քննադատություններ հնչեցին, որ գործող իշխանությունը համապատասխան ջանք չգործադրեց, որպեսզի այդ ընտրական օրենսգրքը ընդունվեր եւ կարող էր, եւ դա էր լինելու հեղափոխություն։ Այս առումով ինչ կասեք։ Ոչ։ Ինչ, ինչո՞ւ ոչ։ Համաձայն չեմ։ Այսինքն ինչ եք դուք կարծում։ Ես կարծում եմ, որ ոչ, համաձայն չեմ այդ մտքի հետ, գործող իշխանությունը կառավարություն գործադրեց բոլոր ջանքերը, ինչ ստացվեց, դա ստացվեց։ Հիմա եթե գործող ընտրական օրենսգրքով է լինելու եւ ռեյտինգային ընտրակարգով է լինելու ընտրությունները, այն Լույս Դաշինքը ինչ հնարավորություն ունի։ Ի վերջո նոր ընտրական օրենսգրքը եւ Լույս Դաշինքին եւ շատ դաշինքների ավելի լավ հնարավորություններ չէր տալիս, քան գործող ընտրական օրենսգրքը։ Հանրապետական կուսակցությունն էլ մասնակցում է ընտրություններին, հնարավոր է ձեր հնարավորությունները մի քիչ։ Ես ասացի, որ Լույս Դաշինքի վերաբերյալ դեռևս հայտարարություն չկա։
Եվ մենք մեր հարցերն ու պատասխանները չենք կարող կառուցել մի բանի վրա, որ դեռևս փաստ չէ։ Կարծում եմ լավ ընտրություններ են լինի։ Նոր որակի խորհրդարան կլինի։ Այո, կլինի նոր որակի խորհրդարան, անշուշտ։ Հաստատ այն ավելի անհամատ ավելի լավն է լինելու, և մենք ամեն ինչ անելու ենք, որ լեգիտիմության պակաս չլինի։ Արտահերթ խորհրդանական ընտրությունները շեղում են օրինաչափությունից, և դա իր տրամաբանություն ունի, անշուշտ որոշ սկզբունքներ, բնականաբար նաև նահանջին ապրում, որովհետև դա արտահերթ խորհրդանական ընտրություններ է, և դա իրավաչափ է, իրավունքի տեսության մեջ էլ, պրակտիկայում էլ, դա հենց այդպես էլ պիտի լինի, և այն փոփոխությունները, որոնք նախատեսված էին ընտրական օրենսգրքով, նաև այս ոլորտում որոշակի բարելավումներ էին նախատեսում։ Դա չստացվեց, մենք իրականացնելու ենք ընտրություններ, որի արդյունքներին հավատալու են բոլորը, սրան ձգտում ենք մենք։ Պան Զեյնալյան, հաջորդ կառավարությունում ձեզ տեսնում եք, ինչ առումով եմ ասում, դուք աշխատել եք գործող իշխանության հետ, այստեղ եղել են նոր խաղի կանոններ, նոր ոչ, հա, հետհեղափոխական Հայաստանում, այ ինչպես եք աշխատել, և արդյոք այդ աշխատանքը կհանգեցնի նրան, որ հետագայում էր Փաշինյանի կառավարության հետ, եթե ընտրվեն համագործակցել։ Այդ ամենը պայմանավորված է ընտրության արդյունքներով։